Շնորհակալություն մեր հրաշ կադրիներին, մենք արդեն տաղավարի այս հատվածում ենք, նշանակում է, որ հյուրն պես մեր արդեն տաղավարում է, և այսօր էլի խոսում ենք նոր ու հետաքրքիր աշխատանքի մասին։ Մեր հյուրն է Ռաֆին, Ալթունյան, այնպես որ բարի առավոտ, ոնց եք։ Լավ, շնորհակալ եմ, ի դեպ շնորհակալ եմ նաև հրավերի համար և առիթից օգտվելով ձեր գլխավորությամբ ուզում եմ շնորհավորել բոլոր մայրերի և գեղեցկության գեղեցիկ սեռի կենոց։ Շատ լավ, Ռաֆի տոնական տրամադրություն կա, ու այս տոնական օրը նաև նշանավորվում է նոր աշխատանքով։ Խոսենք մի քիչ նոր աշխատանքի մասին։ Մենք նոր երգ ենք կարել, ճիշտ ասած մի գործ ունեի, որ գրել էի երևի 2 տարի առաջ, ու ես, քանի որ ես վերջի ժամանակաշրջանում զբաղում էի միմիայն ստեղծագործելով, որոշեցի, որ այս երգը կատարեմ, բայց երկար ժամանակ այդպես մտորումների մեջ էի, երգեմ թե չերգեմ, բայց այնքան ընկերներս կողքից շրջապատում այնքան ասացին, որ նաև մեր երջանկա հիշատակ Հայկան ընդհատ ասում էր, որ այս երգը ուզում եմ, որ դու երգես, ու փաստացի այսօր Հրաչյոթ Քեշյան իրականացրեցինք։ Ոնց է կոչվում, եթե այ եթե այս պահին հեռուստացույցի ձայնը ցածր է, ապա մի քիչ բարձրացրեք, որովհետև հիմա տեսալուակի պրեմիերա և գեղեցիկ երգ, գեղեցիկ աշխատանք, որը սիրով հանձնում ենք հանդիսատեսի դատին, ես կարծում եմ, որ հրաշալի բան է ստացվել, այ հիմա փորձենք այս ամենը վայելել միասին մեր եթերում։ Տարիները լուր անցնում գնում, ու միայն հուշերն են մեզ մնում, էլ վերադարձի ճամփա չկա, անգամ ժամանակը ցույց կտա, որ ավերջ ոչինչ մեզ չի մնում, թե պատահակա ես քեզ տեսնեմ, ու հուշեմ, որ անցյալիդ կեսնեմ. Մի գուցե ժպտաս ուրուր ընցնես, գուցե սիրտը ինձ նորից անցնես, ասա քեզ ինչպես նորից տեսնեմ. Եթե նորից մենք հանդիպենք սիրո այգում, միակ ընդհատ նորից լինես իմ տակ կրկում, երջանկությունը մի անգամ է մեզ տրվում. Տեսնեմ սեմի մանցած, ես կեզ կասեմ, որ մեր սիրում կա վերադարձ, ու կլսես իմ սրտի ձայնը կարոտած. Սերը մեր անցած տարիների, թե ծանոտ կամ ինբերի, թե բացակայել եմ ես երկար, դու չմտածես, որ սեր չկար, պարզապես եղել է այն թերի, մի գուցե փոխվել ես դու իմա, և որտեղ ես ախով իմանա, ու թե պատմությունը կրկնվի, սերը հին նորից թե մեզ տվի, սիրտս թող քեզ մոտ ավերջ մնա. Եթե նորից մենք հանդիպենք սիրո այգում, միակ ընդհատ նորից լինես իմ տակ կրկում, երջանկությունը մի անգամ է մեզ տրվում. Եթե աչքերիդ մեջ նորից տեսնեմ ծերի մանցած, ես կեզ կասեմ, որ մեր սիրում կա վերադարձ, ու կլսես իմ սրտի ձայնը կարոտած. Make it.
Եթե նոր երգ, նոր տեսահոլովակ, շատ գեղեցիկ, շնորհավորում ենք։ Իսկապես շատ գեղեցիկ էր եւ ասես տրամադրություն է ստեղծում, այնքան էլ ստանում է լրիվ ռոմանտիկ, այո, շատ ռոմանտիկ։ Եվ օրվան էլ համահունչ էր, ես կարծում եմ, որովհետեւ շատ եղանակին համահունչ։ Ռաֆֆի, մի փոքր խոսենք նաև գործունեության մասին ընդհանուր, որովհետև ես գիտեմ, որ շատ բավականին այսպես ծավալուն գործունեությունը, ու շատ երգեր են ծնվում, կատարվում են ուրիշներ, ուրիշ արտիստների կողմից, երգեր են ծնվում, որ պիտի դեռ կատարվեն, այս ամենի մասին մի քիչ խոսենք։ Դե արտասովոր ինչ-որ բան չեմ կարող ասել, շարունակում եմ ստեղծագործել, էլի տենց նոր սիրուն երգեր կան առաջիկայում, որ տարբեր երգիչների մասնակցությամբ կլինեն։ Դե հիմա ուներ չեմ ուզում, ինձ համար օրինակ։ Ինձ համար ես հիմա որոշել եմ, առաջ աստված որոշել եմ, որպեսզի այսպես այս ռոմանսների շարքը փորձեմ, հա, շարունակել, նամանավանդ որ դաշտում շատ-շատ է այս բանը, ոչ է, փորձեմ գոյատևել, էլի։ Գիտես ինչն է դա, Ռաֆֆի, շատ անգամ երբ որ երգերի անուններ են տրվում, ու ասում են, այ այս երգը այս արտիստն է գրել, ասում են, վայ լուրջ, այսինքն մենք միշտ երգը կատարողին ենք վերագրում, բայց արի ուտես, որ իհարկե կատարողները նույնպես ունեն մեն իրենց երգերը, բայց շատ երգեր կան, որ կատարողները չեն գրում, այլ գրում են ուրիշ հեղինակներ, այո։ Ես պիտի խնդրեմ մի քանի երգ ասես, որը բավականին հայտնի է եւ երգում են ուրիշ արտիստները։ Իմ հեղինակային։ Հո, որ դու ես գրել այդ երգերը, բայց երգում են ուրիշ արտիստներ, որովհետեւ կան այդ երգերը։ Շատ ծարմ։ Այդ մի քանիսը նշենք ուղղակի, որ հերոսատուրնսի վայ, դուք եք գրել։ Ես սիրում եմ այդ երգերը։ Որը։ Կարող եմ ասել այն երգերը, որոնք ես սիրում եմ։ Ահա, շատ լավ։ Օրինակ Քրիստինե Պեպելյան Հայզինվոր։ Ահա։ Չեմ ընդդեղ հերոս տղեկը։ Հերոս տղեկը։ Էլ ինչ կա, բանն եմ սիրում, Արամեի սիրուն որ ժամանակը։ Ահա։ Բոլոր այս երգերը, որոնք արդեն հաստրել են այս սիրվել լսարան ունենալ, Ռաֆֆի դերն է։ Ռաֆֆին եմ սիրում շատ։ Այդ դելալը, որ դեռ շատ կարամ ասեմ արաբոյից, բայց ամենա այդ չեմ ուզում ինքնագովազ լինի, բաբշե սենց է, ես էլ ունեմ երկեր իմ հեղինական երկերից, որոնք որ կատարում են տարբեր մարդիկ, բայց երկեր կա, որ ասենց չի կպնում ինձ, էլի, ասենք իրա ստիլի մեջ հա, չէ, պետք է ամեն երկչի համար իրա ժանրում, իրա ստիլիստիկայի մեջ գրես, բայց գալա ինձ դուր չգա, բայց իրա համար լավ լինի։ Ես ուրիշ բան եմ, ես էս եմ սիրում ինչ-որ նոր մարդիկ, չէ, բայց հա, բայց օրինակ չես կարա, չգիտեմ, 6-8-ային երկչի համար սենց բան գրես, էլի, մարդիկ կան ոչին համահունչ պիտի լինի։ Բայց ես դա եի ուզում հարցնել, օրինակ նայում եք ով է ցանկանում այդ երգը երգել, այսինքն իրեն հարմար եք գրում, թե ամեն դեպքում ձեր մասին է երգը ու նոր երգում չէ, դե պատվիրատուն հիմա երգիչը պատվիրում է բնականաբար իր ոչի մեջ, բայց ես փորձում եմ շատ այդ մուղամաթով բաներ չգրել այդ ադրբեջանական, բայց ես հրաժարվել եմ դեպքեր աղել անգամ ամեր չտամ, որ ինձ պատվիրել են, ես հրաժարվել եմ ու լավ փողով։ Իսկ երբ երգը գրում եք, օրինակ գիտեք, որ ինքը հաստատ հիթ է դառնալու, թե չէ, դա չկտրա զմերուկա, չես կարա։ Չէ, գուշակում չէ դերերք։ Լավ, իսկ ոնց են կանոն, որ շատ երգեր գրելուց ուզես չուզես ինչ որ բան կրկնվում է, հա, թե երաժշտության մեջ, թե բարերի մեջ, այ ոնց ես անում։ Պետք է, հա, ճիշտ ես ասում, պետք է հաբանչանել, պետք է շատ չստեղծագործել, պետք է մեկ-մեկ դաթարներ տալ, որ չկրկնվես, էլի։ Եթե որ սկսես շատ փողի հետևից վազելու, անդադ գրել, ինքդ քեզ, ես ինձ բռնել եմ օրինակ այդ մտքի վրա։ Հնարավոր է, որ կրկնեմ։ Ճիշտ է, փողը լավ մնա, բայց մեկ բան է ասում։ Բայց արվեստն ավելի ցանկա։ Իսկ ոգեշնչումը որտեղից է գտնվում։ Շատ տարբեր երևույթներից ես կարող ոգեշնչվեմ։ Չի դամ, հիմա դա ռոմանտիկ բան չեմ ուզում ասեմ, բայց օրինակ ես եղանակն էլ կարա ինձ ոգեշնչի, ինչ որ բան հիշացնի ինձ, ու ես նստեմ, ստեղծագործեմ, ուզենամ ստեղծագործել։ Կա երգ, որ ինչ-որ հատուկ իրավիճակում է ծնվել կամ ինչ-որ sense յուրահատուկ պատմություն ունի։ Հա, օրինակ որ նոր նշեցի այդ երգը, օրինակ Պեպելյանի Հայզինվորը ես գրել եմ իմ ծառայության ժամանակ Աղդամի պոստերում։ Ահա։ Ու չեմ նկարագրում իմա ինչ էր ա եղել, բայց այտենց հա։ Յուրաքանչյուր երգ ունի պատմություն, որտեղ դա պատմություն է։ Հա։ Ռաֆֆի, մաղթում ենք հաջողություն, ու եթե արդեն արվում են նման քայլեր, որ ինքդ քո համար ես գրում երգեր, հուսանք որ սա կունենա շարունակություն, որտեղ բավականին գեղեցիկ աշխատանք էր արված ճաշակով եւ նաեւ թիմին, նկարանող թիմին է շնորհակալություն։ Հա, ես ի դեպ ուզում եմ Մարտինին էլ շնորհակալություն հայտնեմ, իր տաղանդաշատ Մարտինն է իմ զանգորձիկավորը, նաեւ Հրաչին, իմ ավակ ընկերոջ Քեշան, շատ շնորհակալ եմ, որովհետեւ ջանասիրաբար ես բավարար իրան շատ-շատ սիրում եմ ու շատ մեծ ուրախությամբ էլի կշարունակեմ համագործակցություն իր հետ, եթե համաձայն լինի։ Հա, ու նաեւ շնորհակալություն բոլոր այն մարդկանց,
ովքեր որ իմ կողքին են առասարակ ու կան այդպիսի մարդիկ, սա չեմ ասում ասելու համար, որոնք որ ինձ էլի ոգի շնչում են, որպեսզի ես, չգիտեմ, ծափահարում են, շնորհակալություն են հայտնում, ջերմ լավ խոսքեր են ասում, որը որ ինձ ստիպում է էլի լավ գործեր անել, շարունակել այս բանի մեջ, ճաղճի մեջ ինչ որ լավ բաներ անել։ Գնահատված լինելը երևի թե ամենամեծ մոտիվացիան է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այս ոճով ձեզ էլի սպասում ենք։ Ձեր կենացը։ Այսպես կերածել ենք ծրագիրն է։ Տենց էլ փորձենք ավարտել Րաֆֆի ջան, շնորհակալություն, մաղթում ենք ես հաջողություններ ու լավ բաները շատ լինեն։ Ձեզ էլ անկապան եթեր լավ լինեք միշտ։ Շնորհակալություն, էլի ունենք նոր աշխատանք, նոր պրեմիերա, նոր հրաշալի կատարում, այդ մասին քիչ հետո հիմա գովաստ, որից հետո վերադառնանք ու տաղավարում ողջունենք մեր հաջորդ գեղեցկուհի հյուրին արդեն.